Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Նոր աշխարհակարգի ճանապարհին է Ալիևը, որն ի դեպ այսօրվա աշխարհակարգում դիրքավորվել է նախնադարյան բռնապետության եւ ավտորիտար կեցվածքով։ Համենայն դեպս մի քանի երկրի ներկայացուցիչ հավաքել է շուրջը, այս թեմայով համաժողով է անում, չի մոռանում մեղադրելու ու էլի մեղադրել հայերին, ամեն ինչի մեջ, մտքովն ինչ անցնի։ Եվ մի բարձր աստիճանի սուտ հայ-ադրբեջանական բարեկամության կառուցման մասին այն է, թե Ադրբեջանը պատրաստ է սկսել Հայաստանի հետ վստահության կառուցման քայլերը, ու այս խոսքից րոպեներ անց ձևակերպում է ռազմական առճակատման վտանգ կա։ Քանի դեռ ստորագրված չէ խաղաղության համաձայնագիրը եւ Հայաստանը ամբողջությամբ չի հրաժարվել Ադրբեջանի նկատմամբ բոլոր տարածքային պահանջներից եւ Ադրբեջանի հետ հարաբերությունները կարգավորելու իր պահվածքում անկեղծություն չի դրսեւորել, նոր ռազմական առճակատման վտանգը միշտ կլինի։ Ալիևը, որ մի քանի օր է Հայաստանի ուղղությամբ կրակելու սադրանքի սպառնալիքը օդում պահելու հրաման է տալիս, իր զորքին զուգահեռ խաբում, թե հայկական կողմն է կրակողը, Բաքվի այս տխրահռչակ համաժողովում ասել է, թե վստահության հաստատման նախաձեռնություններ իրենց առաջարկել են վրացի գործընկերները, ինչին Ադրբեջանը դրական է արձագանքում եւ հայկական կողմի դիրքորոշմանն է սպասում։ Ձևակերպել է նման փոքր քայլերի օրինակ կարող է լինել լրագրողների հնարավոր փոխայցելությունները։ Հավաքվածների աչքին թոզ է փչում, ասում է քաղաքագետը, համոզում է, որ ինքը սուրբ է, հայերն են տարածաշրջանի ագրեսորը։ Նա հող է պատրաստում հաջորդ ռազմական գործողության համար։ Նա բոլոր այդ ներկայացուցիչներին հավաքում է, ասում է, տեսեք, Հայաստանը էլի չի համագործակցում, խաղաղություն չի ուզում, ես որ հարձակվեմ էլի Հայաստանի վրա, ինձ չմեղադրեք։ Գնդակը Հայաստանի դաշտում է, հին երգն է կրկնել ու հայերին նորից որակել օկուպանտ, ակնարկել, թե Զանգեզուրի միջանցք կոչվածը եղել եւ մնում է իր ամենամեծ երազանքը։ Համաժողովում էլ ըստ էության դրան հասնելու հնարավոր ագրեսիան արդարեցնելու նախնական փորձերն են։ Էներգետիկ անվտանգություն, տրանսպորտ, ներդրումներ, տնտեսական օգուտներ։ Հայաստանն ագրեսիայի արդյունքում իրեն փաստացիորեն զրկել է այս ամենից։ Ինքն իրեն զրկել է ադրբեջանական էներգետիկ ռեսուրսների եւ տրանսպորտային ուղիների համար կարևոր տարանցիկ երկիր դառնալու հնարավորությունից։ Ճանապարհ, որ Ադրբեջանը կկապի Նախիջևանին ու այն կլինի առանց մաքսային հսկողության ու անխոչնդոտ։ Սա է Ալիևի բոլոր գործողությունների առանցքը։ Սրան են միտված բոլոր հավաքներն ու ելույթները։ Թեև Հայաստանը Ադրբեջանից անընդհատ խաղաղություն է ուզում, մասնագետի համոզմամբ պետք է հասկանա, որ Ալիևի մտքին ուրիշ սցենար կա։ Մենք Իրան չենք կարողանալ անցնել։ Մենք պետք է Ադրբեջանից թույլատրություն խնդրենք, որ գնանք մեղրի։ Իսկ դրանից հետո կամաց-կամաց այս օղակը սեղմվելու է։ Բացեիբաց է խոսում ռազմական առճակատման մասին, այն էլ տարբեր պետությունների ներկայացուցիչների առաջ, չերկնչելով անգամ, որ գործ ունի ինքնիշխան պետության հետ։ Ալիևը աշխարհին ուղիղ է ասում, պատրաստվում է նորից կրակել։ Դեպի նոր աշխարհակարգը գլխագիր է ընտրել ու Ստեփանակերտի պետհամալսարանի շենքում միջազգային համաժողով է անցկացնում։ Էթնիկ զտման ենթարկած սեփական տներից մարդկանց պարտադրանքով հեռացրած բռնարարը 44 երկրից, ԱՄՆ-ից, Ռուսաստանից, Չինաստանից, Ճապոնիայից, Գերմանիայից այստեղ եկածներին էլի մոլորության մեջ գցած օրակարգ է առաջ բերել միջազգային անվտանգության եւ համագործակցության նոր մոտեցումները, ինչպես նաեւ հետկոնֆլիկտային տարածաշրջաններում խնդիրների կարգավորման ուղիներն են քննարկում։ Քննարկում են մի տեղանքում, որտեղ 120,000 մարդ զրո անվտանգություն ունենալով բռնատեղահանվեց։ Հիմա շարունակում են մատների վրա խաղացնել աշխարհին։ Բողոքեցին, թե միջազգային հանրության ճնշումով է իբր Հայաստանն իրենց ականապատ քարտեզները տվել եւ իբր դրանք ճշգրիտ չեն։ Միջազգային ճնշումներից հետո Հայաստանը տրամադրեց որոշ քարտեզներ, բայց դրանք ընդամենը 25%-ով էին ճշգրիտ։ Ականների վերջին պայթյունների ավելի քան 55%-ը տեղի ունեցել այդ քարտեզներում չընդգրկված տարածքներում։ Հայաստանի քարտեզները ցույց են տալիս մոտ 400,000 ականների տեղակայման վայրերը, սակայն իրական թիվը մոտ 1.5 միլիոն է։ Նրանք հիմա էլ նոր կուրսով են աղմկում, ձևակերպումներ են անում, թե ականների հարցում, թե Հայաստանի մոտեցումը եւս մեկ հետքայլ է հետկոնֆլիկտային շրջանում տարածաշրջանում խաղաղության եւ վստահության ամրապնդման միջոցառումների ուղղությամբ։ Սպասում եմ, որ մեջբերում Երևանը կտրամադրի բոլոր ականապատ տարածքների ճշգրիտ քարտեզները, որը կապահովի ներքին տեղահանվածների անվտանգ վերադարձը եւ տուժած շրջանների վերակառուցումը։ Ինչ են ուզում, հիմա ինչ կա նրանց մտքին։ Հաջիզադեին զուգահեռ նրանց օմբուդսմեն Ալիևան է ձայնակցում նույն տոնայնությամբ։ Ալիևը արդեն սկսել է քաղաքական փրփուրներից կախվել։
Մենք տվել ենք այդ քարտեզները, ճշգրտությամբ ենք տվել։ Նա ամեն կերպ ճողոպրում է, ամեն կերպ աշխատում է, որ այդ պայմանագիրը չստորագրի, վերդացքի։ Նա սպասողական վիճակի մեջ է, նոր ինչ-որ սպասումներ ունի ինքը։ Նրան այսօր ձեռք չի տալիս պայմանագիրը ուրեմն կնքել։ Այն ինչ որ մենք ունեցել ենք, մենք արդեն տվել ենք իրեն։ Պաշտոնապես պահանջեցին, պնդեցին ու մեջլիս մտավ օրենսդիր մեջլիսը, միջազգային հանրությանը դիմեց գործը գլուխ բերելու։ Միլի մեջլիսը կոչ է անում միջազգային հանրությանը ճնշում գործադրել Հայաստանի վրա, որպեսզի ընդունի իր պատասխանատվությունը ադրբեջանական տարածքների օկուպացիայի համար եւ փոխանցի ականների ճշգրիտ քարտեզները։ Ահա այսպիսի ադրբեջանական խանդավառություն, բայց հիշենք, որ 2023-ին Երևան-Բաքու պայմանավորվածություն եղավ, շոշափելի քայլեր ձեռնարկել երկկողմ վստահության ակնկալիքով։ 6 օր անց հետևեց 32 գերիների վերադարձը Հայաստան։ Երևանն էլ 2024-ի հունվարի 26-ին ականապատ դաշտերի 8 նոր մատյան հանձնեց Ադրբեջանին։ Հիմա Բաքուն հեգնում է, թե դրանք ճշգրիտ չեն, իրենք պայթում են ականների վրա։ Բաքվում Մեծ Բրիտանիայի դեսպանությունը շտապեց ցավակցել Բաքվին ադրբեջանցիների ականների վրա պայթելու առթիվ։ Մտահոգվեցին էլ Աղդամի եւ Ջաբրայելի շրջաններում եղած ականների պայթյունների միջադեպերով։ Բրիտանիան ի դեպ 2022-ից աջակցում է Բաքվին ականազերծման գործում։ Եվ այս ամբողջ պատմության մեջ շատ առանցքային ու ուշագրավ փաստ կա։ Ադրբեջանցիները ըստ էության պայթում են 90-ականներին պաշտպանության բանակի առաջխաղացումը կասեցնելու նպատակով հենց իրենց տեղադրած ականների վրա։ Ռուսաստանը համոզված է իր բարոյական, պատմական եւ մարդկային արդարության մեջ։ Պատմությունը վերաշարադրելու արևմուտքի փորձերը զուր են։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Մեր բարոյական գծերը շատ են, մեր ունեցած սուրբ հիշողությունները երբեք չեն հեռանա պատմությունից, երբեք չեն հեռանա բոլոր սերունդների, այդ թվում ապագա սերունդների հիշողությունից։ Այն մնում է անփոփոխ, եւ մենք համոզված ենք մեր պատմական, բարոյական, մարդկային իրավացիության մեջ, ասել է Ռուսաստանի դիվանագիտական գերատեսչության ղեկավարը։ Փաշինյանի կառավարությունն այս պահին Երևանում Բաքվի եւ Անկարայի համար ամենաձեռնտու իշխանությունն է, ասել է Զատուլինը։ Մեզ պետք չէ, որ Հայաստանը թույլ լինի, որ չկարողանա պաշտպանվել, եւ սա է մեր բազան այնտեղ պահելու պատճառը, որն այս առումով պետք է օգնի Հայաստանին։ Անկախ նրանից, թե ինչպիսի իշխանություն է Հայաստանում, շահագրգռված ենք, որ Հայաստանը ուժեղ պետություն լինի, ասել է Զատուլինը։ Թբիլիսիում ցուցարարները գիշերն անցկացրել են խորհրդարանի շենքի մոտ, նրանք թույլ չեն տվել պետական պաշտոնյաներին գնալ 1989 թվականի ապրիլի 9-ի ցույցը ճնշելու զոհերի հուշահամալիր։ Նրանց նպատակն էր թույլ չտալ, որ վարչապետ Կոբախիձեն եւ կառավարության այլ պաշտոնյաներ հասնեն խորհրդարանի շենքի դիմաց գտնվող հուշահամալիր։ Ամեն տարի ապրիլի 9-ին երկրի բարձրաստիճան պաշտոնյաները գալիս են այստեղ հարգելու 1989 թվականի իրադարձությունների զոհերի հիշատակը։ Այսօրը խորհրդային զորքերը ծրեցին Վրաստանի անկախության համար կազմակերպված ցույցի մասնակիցներին, ինչի հետևանքով զոհվեց ավելի քան 20 մարդ։ Արդարադատության նախարարությունը ներկայում աշխատում է նոր սահմանադրության տեքստի մշակման վրա, նախաբանի փոփոխության հարց չի քննարկվում։ Կառավարության նիստից հետո լրագրողների հետ ճեպազրույցում այս մասին ասել է արդարադատության փոխնախարար Տիգրան Դադունցը։ Ադրբեջանը որպես Հայաստանի հետ խաղաղության համաձայնագիրը ստորագրելու նախապայման է ներկայացնում Հայաստանի սահմանադրության մեջ փոփոխությունների անհրաժեշտությունը կեղծ պնդում անելով, թե այն Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջներ է պարունակում։ Հայկական կողմը բազմիցս հայտարարել է, որ Հայաստանի սահմանադրությունը տարածքային պահանջ որևէ երկրի նկատմամբ չի պարունակում։ Նաև Հայաստանի սահմանադրական դատարանն է հայտարարել, որ սահմանադրության մեջ որևէ երկրի նկատմամբ տարածքային պահանջ չկա։ Բաքվում պահվող 23 հայերից 7-ին ադրբեջանական տխրահռչակ արդարադատությունը արդեն հասցրել է դատել, մեղադրական դատավճիռներ կան։ Ցեղասպաններ, պատերազմական հանցագործներ են որակել այս մարդկանց, ուղարկել իրենց մոգոնած մեղքերի պատիժը կրելու։ Մյուս 16-ի կեղծ դատավարությունն էլ շարունակվում են ծանր մեղադրանքներով։ Պահման պայմանների, ֆիզիկական ու հոգեբանական վիճակի մասին միայն Կարմիր խաչն է այս ընթացքում տեղեկություններ ստացել, այն էլ դրանք հրապարակման ենթակա չեն։ Այցելության պարբերական 6 շաբաթը մեկ է, դրանք հետաձգելու առիթը Ադրբեջանը սովորաբար բաց չի թողում, օրինակ տոնական օրերը պատճառաբանելով։ Միեդում հայ գերիների շահերի ներկայացուցիչը կոնկրետ է ձևակերպում, ադրբեջանական վարքագծում որևէ դրական տեղաշարժ չկա։ Հայերին Բաքվում պահում են անմարդկային պայմաններում, խոշտանգում, կտանքների ենթարկում։
Հաշվի առնելով, որ իրավապաշտպաններից մեկը խոսել էր այն մասին, որ Բաքվում պահող հայերի պայմանները բարելավել են։ Այստեղ մենք կարող ենք խիստ պայմանական բարելավումների մասին խոսել, որը սանիտարահիգիենիկ պայմաններին է վերաբերում։ Դիվանագիտական խողովակները գործի դնելու մասին Սահակյանը հիշեցնում է, մի խումբ հասարակական կազմակերպություններ դիմել են Հայաստանի արտգործնախարարությանը, որպեսզի Շվեյցարիայի իշխանություններին պատվիրակեն հյուպատոսական իրավունքով դիվանագիտական այցելություններ իրականացնել։ Շվեյցարական կողմից ըստ Սահակյանի կա պատասխան, պետք է գործի հայկական կողմը։ Ինչ վերաբերում է արտաքին գործերի նախարարությանը, նրանք մեզ հավաստիացրել են, որ այդ հարցը քննարկումների փուլում է, սակայն խորհրդապահական բնույթը հաշվի առնելով այլ մանրամասներ չեն կարող հայտնել։ Հայերի դատերը, որ անցկացվում են Բաքվում, իրավական որևէ տարր չունեն, բացառապես քաղաքական լուծումներ են պահանջում, էլի կրկնում են իրավապաշտպանները, բայց նաև հատուկ ընդգծում են կատարվողի քարոզչական նշանակությունը։ Ադրբեջանում հաշվարկել են նաև հայերի զգացմունքայնությունը ու Բաքվի այս ֆարսով նաև հոգեբանական ճնշում են գործի դնում մի ամբողջ ազգի նկատմամբ։ Իր որդիների նկատմամբ անարժանապատիվ գործողությունը միանգամից վերագրում է իրեն, այսինքն այդ զգացողությունը ակնհայտ է, դա զգացել։ Դա համար որքան որ նվաստացվի ցանկացած հայ մարդ ադրբեջանական դատական process-ների ընթացքում, այդքան նվաստացվում է հայաց։ Իդեպ մարդու իրավունքների Եվրոպական դատարանում 23 հայից 22-ի գործերը քննվում են միջպետական գանգատի միջոցով, այդ թվում են ռազմաքաղաքական բոլոր ղեկավարների գործերը։ Եթե Հայաստանը հրաժարվում է միջպետական գանգատներից, ապա ստացվում է այս հայերի վերաբերյալ իրավական վեճ չկա, հարցը հնարավոր է լուծել միայն քաղաքական ճանապարհով, որտեղ ըստ իրավապաշտպանի Հայաստանը նշանակալի առաջընթացներ չունի։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը բարձր է գնահատել ապրիլի 2-ին հայտարարված մաքսատուրքը։ Մենք հսկայական ֆինանսական դեֆիցիտ ունենք Չինաստանի, Եվրամիության եւ շատ ուրիշների հետ։ Միակ լուծումը մաքսատուրքերն են, որոնք այժմ տասնյակ միլիարդավոր դոլարներ են բերում Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Դրանք արդեն գործում են եւ դա հիանալի տեսարան է, ասել է Թրամփը։ Նա նաեւ հույս է հայտնել, որ մի օր թերհավատները կհասկանան, թե որքանով է ձեռնտու այդ միջոցները Ամերիկային։ ԱՄՆ կոնգրեսի 25 անդամներից բաղկացած հայկական հարցերի հանձնախումբը երկուսակցական ազդեցիկ նամակ է ուղարկել պետքարտուղար Մարկո Ռուբիոին եւ ազգային անվտանգության խորհրդական Մայքլ Ուոլցին, պահանջելով նպաստել Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ բանտարկյալների ազատ արձակմանը եւ Հարավային Կովկասում ամերիկյան ներգրավվածության ընդլայնման շրջանակում ամրապնդել Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականությունը, պաշտպանելով Հայաստանի ինքնիշխանությունն ու անվտանգությունը։ Նամակում կոնգրեսի անդամները շեշտել են ամերիկյան միջական եւ կոնկրետ ներգրավվածության անհրաժեշտությունը կանխելու խաղաղության գործընթացի հետընթացը եւ նպաստելու հայ գերիների ազատ արձակմանը։ 40+10 ծրագիրն առանցքային էր Արցախից բռնի տեղահանված քաղաքացիների համար սոցիալական խնդիրեր լուծում։ Ծրագրի կրճատման դեպքում արցախցիները կարտագաղթ են, ահազանգում են։ Կառավարությունում նրանց լսել են, փոխվարչապետն ասել է, որ փոփոխություն հնարավոր է միայն բնակարանային ապահովման ծրագրում, բայց եթե խոսքը Երևանի մասին չէ, իսկ 40+10 ծրագրին ըստ փոխվարչապետի հետդարձ չի լինի։ Ըստ ոչ պաշտոնական տվյալների մոտավոր 15,000 արցախցի է արտագաղթել բռնի տեղահանումից հետո։ Սա այն դեպքում, երբ գործում էր այդ ծրագիրը, այսինքն ոմանք այլ պատճառներով, հիմնական մասը աշխատանք չգտնելու պատճառներով, որովհետև բնակվարձը դա հարցի լուծում չէ, մարդիկ պետք է ունենան աշխատանք, որպեսզի կարողանան իրենց ամենօրյա կարիքները հոգալ։ Այս ապրիլից բռնի տեղահանված անձանց կեսության եւ այլ ծախսերի համար նախատեսված 50,000 դրամ աջակցությունը կդառնա 40,000 դրամ, կտրամադրվի միայն առանձին խմբերի առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձանց, ծերերին, կերակրողին, կորցրած, նպաստ կամ կենսաթոշակ ստացողներին եւ մինչեւ 18 տարեկան երեխաներին։ Իսկ 2025-ի հուլիս-դեկտեմբեր ամիսները ներառյալ աջակցությունը կտրամադրվի առանձին խմբերի շահառուներին արդեն 30,000 դրամի չափով։ Արցախցիների շատ չնչին տոկոսն է, որ այստեղ բնակարան ունի, ու այդ 40+10-ը ինչպես կարող ենք անվանել, նաև կարող ենք փոխարինել բնակվարձի փոխհատուցումը, բազմիցս մեր փաստերով ներկայացրել ենք, որ դա ուղղվում է միմիայն բնակվարձերի փոխհատուցմանը։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը դեռ նախորդ ամիս էր աջակցության այս ծրագիրը խոչընդոտ համարել բնակարանային ապահովման ծրագրի լիարժեք իրականացմանը։ Մենք չենք կարող անընդհատ զուգահեռ երկարաժամկետ բնակապահովության ծրագիր
մշակենք իրականացնել եւ ասենք, որ շարունակ դուք պետք է ստանաք նույն 50,000 դրամը եւ այդ 50,000 դրամով շարունակ ձեր վարձավճարին ուղղեք։ Մենք ունենք երկարաժամկետ բնակարանային աջակցության ծրագիր։ Նախարար Մկրտչյանը հիշեցրել էր նաև, որ 400-ից ավել համայնքներ կան, որտեղ արցախցիները կարող են տուն ձեռք բերել։ Արցախցիներն էլ ասում են, թե դրանք սահմանային բնակավայրեր են եւ վախում են, թե դարձյալ կորուստի առջև կկանգնեն։ Արցախցիները առաջարկել են նաև վարձակալական պայմանագրերը միանգամից կնքել տանտերերի հետ, որպեսզի տպավորություն չստեղծվի, թե գումարը ծախսվում է իրենց կեցության համար, այլ ոչ թե բնակվարձի։ Նիկոլ Փաշինյանը գործադիրի այս նիստում էլ դժգոհեց վերջին 7 տարիների գործունեության արդյունքներից։ Արմավիրի մարզի Փշատավան համայնքի բնակիչների հետ պատահական հանդիպումներից մեկին անդրադարձավ։ Նրանց գիտելիքներից գոհ չէ։ Իջնում եմ 10 րոպե մարդկանց հետ խոսում, ես հասկանում եմ, որ 7 տարի ես իմ գլխավորությամբ բոլորդ մնացել ենք առաջ դասարանում, որտեղ թուղթ է, որ պրինտ ենք անում։ Այն որ մեր այն հերավոր գյուղացին գիտելիքի պակաս ունի, այդ նրանից է, որ մենք տգետ ենք, ու մեր 30 տարվա պատմությունն է սրա մասին։ Վերջին 7 տարվան է առավել ևս։ Ու մենք եթե սա չխոստովանենք, չի ստացվելու ոչ մի բան։ Փաշինյանը կառավարության անդամներին հորդորեց մտածել գիտելիք ստանալու մասին, որ չառաջնորդեն դեպի աղքատություն։ Այդ մարդիկ ինչի գիտելիքի պակաս ունեն։ Մի պատճառով, որովհետև մենք ունենք գիտելիքի պակաս։ Որտեղ մենք ենք այդ մարդկանց առաջնորդողը։ Թեժ ելույթի ընթացքում նիստերի դալիճի դուռը թեթև ճռալով բացվեց, անվտանգության աշխատակիցներ։ Մտածեցին կռիվ ենք անում։ Շատ լավ։ Գյուղոլորտում իրականացվող ծրագրերի արդյունավետությունից էլ Փաշինյանը դժգոհեց այս անգամ խելացի անասնագոմերին էր վերաբերում այն։ 4 տարվա ընթացքում այդ ծրագրի համար հատկացվել է 925 միլիոն դրամ։ Մենք որոշումներ, տասնյակ որոշումներ ենք կայացրել, բայց այդ տասնյակ որոշումները չեն աշխատում։ 7-ամյա պրակտիկան ցույց է տալիս, որ արտոնություն տվել ենք, այն արել ենք, զրոյական տոկոսներով գյուղատնտեսական վարկերը արել ենք, որոնք զրո էֆեկտ, մենակ մարդիկ հավելյալ ընկնում են սև ցուցակ։ Մինչև երբ պետք է քաղաքացին Փարոսի հույսին մնա, չմտածի աշխատելու մասին ու միշտ պետության օգնությանը սպասի։ Փաշինյանն է փաստում, քաղաքացիկը 30 տարի շարունակ Փարոսի շահառու է։ Սա գիտեք ինչ է, սա կատարյալ անհարգալից վերաբերմունք է այդ մարդու նկատմամբ։ Մենք դրանով իրանց սերնդեսերունդ դարձնում ենք աղքատ։ Մտցնում ենք արյան մեջ այդ աղքատությունը, որ դու այդտեղ բան կանես։ Եվ սա լրջագույն խնդրեմ է, մենք սրա մասին պետք է մտածենք։ Կառավարությունը սակայն կաջակցի Արցախից բռնի տեղահանված կարիքավոր ընտանիքներին, որոնց մեկ անդամի հաշվարկով ամսական եկամտի չափը ցածր է 55,000 դրամից։ Ամսական աջակցությունը ընտանիքի առաջին բռնի տեղահանված անդամի համար 40,000 դրամ կլինի, երկրորդ, երրորդ եւ հաջորդ յուրաքանչյուրին կտրամադրվի 10,000 դրամ։ Նրանք աջակցություն կստանան մինչև դեկտեմբեր։ Դպրոցը կավարտես առանց քննության ԿԳՄՍ նախարարությունում պատրաստվում են շրջաբերական, համաձայն որի 9-րդ դասարանի աշակերտները հնարավորություն կունենան առանց քննություն ու վերաքննություն հանձնելու փոխադրվել հաջորդ դասարան։ Իսկ 12-րդ դասարանն ավարտող շրջանավարտները պետական ավարտական քննություններին եւ վերաքննություններին չմասնակցելու կամ անբավարար ստանալու դեպքում կստանան միջնակարգ կրթության ավարտական ատեստատ։ Ուսումնական տարվա ընթացքում քննական առարկաներից ստացած գնահատականների հիման վրա։ Մանրամասները լրատվամիջոցներից մեկին է պարզաբանել կրթական գերատեսչությունը։ Ասում են գիտելիքը արժևորելուն է ուղղված փոփոխությունը։ Գնահատման չափանիշների վերանայման առանցքային փոփոխությունը բացասական կամ անբավարար միավորային շեմից հրաժարվելն է։ Ուսումնառության ընթացքում սովորողի արձանագրած յուրաքանչյուր միավոր համարելով ձեռքբերում գիտելիքը արժևորելու տեսակետից։ Կրթության փորձագետը նկատում է դպրոցներում այլևս չկա բացասական թվանշան։ Հետևաբար գնահատման վերանայված համակարգին ներդրման տրամաբանությունից ելնելով է կրթական գերատեսչությունը գնում այս քայլին։ Երեխայի համար արդեն միևնույն կդառնա, ինքը կսովորի, չի սովորի, այդ թղթի կտորը ինքը կստանա, բայց դա ինչին է միտված, ես չգիտեմ։
ում է պետք այդ վկայականը կամ ատեստատը։ Մեր մոտ արդեն ընդունված է կարողունակությունների վրա հիմնված կրթություն, այսինքն գիտելիքը մի տեսակարծես երկրորդ պլան մղված լինի, իսկ թվում է դրանից ելնելով է այս որոշումը կայացվել։ Կրթության մյուս փորձագետն էլ կարծում է, որ գործող համակարգում թվանշանի դերը ունի հենասյունային նշանակություն։ Դրանից հրաժարվելով նախարարությունը գնում է վտանգավոր ռիսկի։ Դպրոցների տնօրենները եւ ուսուցիչները ավելի հաճախակի են բարձրաձայնելու այն խնդիրը, որ աշակերտները չեն սովորում։ Աշակերտները գալիս են դպրոց եւ ասում են՝ դե մեկ եք դնում դրեք, մեկը ես տեղափոխվելու եմ։ Այսինքն ինչ որ մի բան որ հանում ես, տեղը պետք է ինչ որ բան դնես։ Հիմա այս հանեցինք բացասական թվանշանը։ Տեղը ինչ ենք դրել։ Դրել ենք հետաքրքիր ուսուցիչ, հետաքրքիր դասագիր, հետաքրքիր դասավանդում։ Ոչ։ Խաչատրյանը ընդգծում է, այս փոփոխությամբ մենք ոչ միայն առաջ չենք գնա, ոչ միայն կրթության որակը չենք բարելավի, այլև եղածն էլ կարող ենք կորցնել։ Գաղտնիք չէ, որ շատ երեխաներ ինչ որ մի բան սովորում են թվանշանի համար։ Հիմա այդ երեխաներն էլ չեն սովորի։ Եվ մենք մի կարևոր բան էլ հիշենք, բացասական թվանշանը դա ոչ թե այն երեխաների համար է, որոնք բացասական էին ստանում, այլ այն երեխաների համար, որոնք կարող էին բացասական ստանալ, բայց որոշեցին սովորել, որ չստանան։ Մասնագետներն ընդգծում են առաջին հայացքից թվացial հումանիտար այս քայլը, որը գուցեև բացառի հնարավոր կոռուպցիոն ռիսկերը եւ ճնշումները աշակերտի վրա, այդուհանդերձ կրթության վրա անշրջելի հետք կթողնի։ Համատարած անգրագիտություն ոչ մի հասարակությանն էլ պետք չէ, ինչը ըստ մասնագետների մեզնից արդեն հեռու չէ։ Ապրիլի 10-ին 34-ամյա Սերոժը Նիսան մարչով Դավիթ փողոցում դուրս է եկել երթևեկելի գոտուց բախվել գազատարին, կոտրել այն հայտնվել ձորակում բախվելով քարերին ու ծառերին։ Վարորդին առաջինը օգնության են հասել վթարի հարևանությամբ գործող գազալցակայանի աշխատակիցները, քաղաքացիներն ու օպերատիվորեն ժամանած փրկարարության Երևանի շեջ փրկարարական ջոկատի փրկարարները, նաև Երևանի շտապ օգնության բժիշկների հերթապահ խումբը։ Նա տեղափոխվել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Օպերատիվ են գործել ոստիկանության բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3 գումարտակի առաջին վաշտի պարեկները։ Տեղում էին Գազպրոմ Արմենիա, Տրանսգազ եւ Երևանի ԳԳՄ-ի աշխատակիցները գազատար խողովակը նորով փոխարինելու համար։ Դեպքի վայրում աշխատել է նաեւ Հայաստանի քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժնի քննիչը, իմ տեղեկություններով վարորդը ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է սթափ։ Նույն օրը 23-ամյա Ժորան Մերսեդեսով Աբովյան քաղաքի սահմանադրության հրապարակում դուրս է եկել երթևեկելի գոտուց բախվել երթևեկությունը կարգավորող ցուցանակին, առաջ ընթացել բախվել ճանապարհի մեջտեղում տեղադրված երկաթե գովազդային սյանը։ Ժամանել են ոստիկանության բարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի պարեկները։ Երիտասարդը վարորդական վկայական չի ունեցել։ Գիշերը դեպքի վայր էր ժամանել նաև Աբովյան խոշորացված համայնքի ղեկավարը։ Նրա հանձնարարությամբ կոտրված ցուցանակը կփոխարինվի։ Վարորդը ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է սթափ։ Ապրիլի 9-ին Մեծամոր քաղաքի վարչական տարածքում բախվել են 34-ամյա Սերոբ Գասպարյանի ջիպն ու 65-ամյա Արկադիա Նանյանի օփելը։ Վերջինի վարորդը տեղափոխվել է հիվանդանոց, նրան առաջին օգնության են հասել ջիպի վարորդը, քաղաքացիները, շտապ օգնության բժիշկների հերթապահ խումբը։ Օպերատիվ են գործել ոստիկանության բարեկային ծառայության Արմավիրի մարզի գումարտակի 2-րդ վաշտի 3-րդ դասակի պարեկները։ Վթարի մեղավորը եղել է օփելի վարորդը, նա Գյուղամիջյան հատվածից դուրս է եկել գլխավոր մայրուղի, չի զիջել ջիպի վարորդին։ Ջիպի անվտանգության բարձիկները բացվել են, օպելն էլ մասամբ հայտնվել է, մասամբ չէ, լավ էլ հայտնվել է ճանապարհի մեջտեղում։ Դարձյալ ապրիլի 9-ին 19-ամյա Էրիկը օփելով Փարպի բնակավայրի վարչական տարածքում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել հողաթմբին, ծառերին ու մի քանի պտույտ շրջվելով հայտնվել դաշտում։ Օպերատիվ է գործել Աշտարակ բժշկական կենտրոնի շտապ օգնության բժիշկների հերթապահ խումբը։ Նրանք տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել վարորդին, սակայն վերջինս հայտնել է, որ հրաժարվում է հիվանդանոց մեկնել։ Ժամանել են ոստիկանության բարեկային ծառայության Արագածոտնի մարզի գումարտակի առաջին վաշտի պարեկները։ Վարորդը, ինչպես նաև մեքենայում մյուս գտնվողները, այդ թվում անչափահասը, եղել են ամրակապված։ Եթե վարորդն ու երեխան ամրակապված չլինեին, հավանաբար հաստատ նրանց կհայտնաբերեին դրսում։
Ապրիլի 9-ին օպերատիվ տեղեկություններ ստանալուց հետո Արմավիրի մարզի գումարտակի պարեկները Արմավիր-Երևան ճանապարհին հայտնաբերել են մքեցված ապակիներով Շևրոլե։ 53-ամյա վարորդը ոչ միայն ենթարկվել է վարչական պատասխանատվության, այլև հեռացրել է կողային հայելիների թաղանթը։ Տղամարդը Սարդարապատի հուշահամալիրի տնօրենն է։